Եթե անգամ հայկական շոու բիզնեսը ձեզ մոտ ալերգիա է առաջացնում, պետք չէ ամեն դեպքում դրանից իսպար հրաժարվել, պարզապես պետք է ճիշտ չափաբաժնով օգտագործել։ Ողջույն, եթերում Փոփանա Գիտարանն եմ։ Մենք չենք փորձում շոու բիզնեսը ներկայացնել առանձնահատուկ փայլով։ Մենք չենք փորձում մեղմեր սուրանկյունները և քողարկել իրականությունը։ Մենք փորձում ենք ամենը ներկայացնել այնպես, ինչպես որ կա։ Հայկական շոու բիզնեսն այսօր պայքարում ու պատերազմում է։ Պարզենք, թե ով ում հետ է վիճել, ով ում է ատում և ինչ խարդավանքներ են տեղի ունենում հայկական շոու բիզնեսի մուտանցիալում։ Առանց երկար բարակ սպասեցնելու առաջարկում եմ ծանոթանալ այսօրվա հաղորդման բովանդակությանը։ Ինչպես պարզվում է, միայն հայկական շոու բիզնեսի ներկայացուցիչներն են խոստովանում, որ մեզ մոտ են միայն իրար ուտում, ինչ ունեն նրանք իսելու հարցը մնում է օդում կախված, և եթե անգամ այս հարցի պատասխանն են գտնում, միևնույն է անհասկանալի է մնում, թե ուր է կորում գործընկերական էթիկան։ Պատերազմների պատճառները առաջին հերթին փորձեցինք պարզել հենց շոու բիզնեսյան դեմքերից։ Նրանց տեսակետները հաճախ հիշեցնում են մանկապարտեզային պարզաբանումների։ Հայկական շոու բիզնեսին վերաբերող խաղաղասիրական ու պուպուշ բովանդակության հրապարակումներն արդեն խեղդում են այն մարդկանց, ովքեր չեն քնում ու արթնանում Սիլվա Հակոբյանի երգերը լսելով և հետաքրքրության այլ սուբյեկտներ էլ ունեն։ Ժամանակ առ ժամանակ հաճելին օգտակարի է, համադրելով կարելի է բացահայտ ներկայացնել այն խարդավանքները, վեճերը, ատելությունն ու մաղձը, որ կա հայկական շոու բիզնեսում։ Մերոնք վիճում են, բայց այդ վեճերն էլ ունեն իրենց առանձնահատկությունները, այն էլ հայկական։ Նշանակվում է խեղվում են բոլոր կանոններն ու կորչում են իրականության սահմանները, տեղի տալով ֆանտաստիկայի ժանրի և կռիվ-կռիվ կինոներին։ Կռիվները հայկական շոու բիզնեսում ծաղելի են ու զավեշտալի, որքան Նարամայի Սահակյանի հումորները։ Ավելին, հաճախ այդ վեճերը վերածվում են իսկական աստղային պատերազմների, մարտերի առանց կանոնների և հոդս են ցնդում քաղաքավարության ու քաղաքակրթության տարերը։ Մեր թիրախում այսօր այն հայկական շոու բիզնեսն է, որ երբեք էկրաններից չի երևացել։ Ցավալի, ծաղելի ու ամոթալի է, բայց բարի գալուստ հայկական շոու բիզնես։ Կան այն ինտրիգներ, որովհետև կան նախանց, որտեղ մեկը ավելի տաղանդավոր է, մյուսը ոչ, և մեկ ավելի լավ կարող օրինակ երգել կամ իրեն ժողովուրդը ավելի է սիրում, քան մյուսին, դրա համար սկսում է այսպիսի ինտրիգներ կամ դե ամեն ինչը նախանձից է ինձ թվում։ Ինչ թվում որ մենակ մեր շոու բիզնեսում են իրար ուտում, այլ ամենուրը այդ ու կարծում եմ հիմնական պատճառը փառասիրությունն ու փառքի ձգտումը։ Նման դեպքերը եղել են, կան և կան, իհարկե և կլինեն։ Ծրագրի այս հատվածում առաջարկում եմ պահպանել պատերազմող աստղերի ինտրիգը և սկզբի համար պարզապես ծանոթանալ այն աստղերի հետ, ում անընդհատ համեմատում են, սակայն այլ խնդիր է տեղին, թե անտեղի։ Նրանց անընդհատ համեմատում են անհասկանալի չափանիշներով, ընտրում հաղթողների և հարց է առաջանում, միթե այդքան ծայրահեղ է ամեն ինչ։ Զավեշտալի է, հայկական շոու բիզնեսում պայքարում են հատկապես դիտխոսների համար։ Այն դեպքում, երբ շոու բիզնեսյան արևիտակ այնքան տեղ կա, որ բոլորին էլ կբավականացնի պայքարելու առիթներ առանձնապես չկան։ Անգամ երբ այդ դիտխոսները ստանում են առաջ է գալիս գլխավոր հարցը՝ կա արդյոք որևէ առավելություն։ Ոչ, այստեղ շրջանառվում է գումարների նույն չափը, միևնույն հեղինակությունն ու անգամ միևնույն լսարանը։ Հետաքրքիր է նաև այն, որ մեր լսարանն էլ շարունակ համեմատում է անհամեմատելին։ Այդպես անվերջ համեմատությունների ու հայկական շոու բիզնեսի արքայազնի դիտխոսի համար շահարկվում են Անդրեյի ու Արամեի անունները։ Հետաքրքիր է, որ այս համեմատությունների սկզբնակետը ոչ միայն աստղերը չեն, այլև դրանք խիստ նյարդայնացնում են հենց կատարողներին։ Շոու բիզնեսում վաղուց իր տեղն ամրապնդած և ժողովրդի գնահատականը ստացած Անդրեն լսարանի անհիմն քննարկումների արդյունքում ստիպված էր հանդուրժել նոր մրցակցի՝ Արամեին։ Իրականում նրանք մրցակիցներ և համեմատական սուբյեկտներ չէին կարող լինել միայն այն պարզ պատճառով, որ խիստ տարբեր են և համեմատելու ոչինչ չկա։ Լրագրողական մեր հնարքներն անգամ չօգնեցին մեզ Արամեից և Անդրեից կորզել միմյանց վերաբերյալ բացասական որևէ կարծիք։ Մենք չենք կարող, մենք իրար շատ լավ ճանաչում ենք, շատ նորմալ շփվում ենք։ Իհարկե ես չեմ կարող ասել, որ մենք ամեն օր զանգվում ենք ու ամեն օր իրար տեսնում ենք, բայց ինչքան որ տեսնում ենք, մենք շատ նորմալ ջերմ հարաբերությունների մեջ ենք ու որևէ մեկի հետ ես խնդիր չունեմ մեր շոու բիզնեսի, ու երբեք չեմ էլ ունեցել։ Արամեի պոտենցիալ մրցակցի և հակառակորդի նոր թիրախը Ռազմիկամյանն է։ Ավելի ուշ սկսեցին շահարկել, որ այս կատարողների միջև սև կատու է անցել, կապված այն բանի հետ, որ երկիչները նույն ամսում միաժամանակ են առաջադրել իրենց մենահամերգները մարզահամերգային համալիրում և իբր դա մրցակցություն է և բիզնեսյան կանոնների կոպիտ խախտում։ Ամսագրերից մեկին տված հարցազրույցում Արամեն իհարկե հայտնեց իր դժգոհությունները Ռազմիկամյանի հետ կապված այս հանգամանքի շուրջ, բայց այնուամենայնիվ, ինչպես ցանկացած հեքիաթում, այնպես էլ հայկական շոու բիզնեսում նրանք մնացին իսկական ընկերներ։ Կարամ առանձին ինչ-որ մեկի վրա բարկանամ, ինչ-որ դժգոհությունս հայտնեմ, բայց հանրությանը իմ կարծիքը փաթաթեմ, հա, ոնց եմ ասում, նավյազովեց, այդ մի բանը իմ մոտ չկա, որովհետև ամեն մարդ ունի իր կարծիքը, թող ինքը որոշի, ում սիրի, ում չսիրի։
Արդեն հին հայկական շոու բիզնեսյան ավանդույթ է դարձել, երբ սկսում են համեմատել Սիրուշոին եւ Էմիին, եւ այս դեպքում տրամաբանության ընդհանուր թելեր գտնելն էլ անհնար եւ անտեղի է թվում։ Սակայն վերջին շրջանում մի բան տեղի ունեցավ, որ երբեք նախկինում չէինք էլ կարող անգամ կանխատեսել։ Սիրուշոյի եւ Էմիի սոց ճամբարների ֆանատները սկսեցին միմյանց հանդուրժել։ Համեմատության մյուս զոհերը Սիրուշոն եւ Էմին են։ Այն դեպքում, երբ աղջիկները նույն միջավայրում են եղել մանկուց եւ մտերմության փուլեր են եղել, հայ հասարակությունը չէր կարող հանդուրժել միանգամից երկու հաջողակ կատարողի։ Դիվանագիտական իր ողջ կարողությունները օգտագործելով Սիրուշոն երբեք որևէ հարցազրույցում, որևէ կերպ չանդրադարձավ այս թեմային եւ Էմիի հետ կապված բացասական գնահատականներ երբեք չտվեց։ Էմինն էլ իր հերթին անկեղծորեն որոշեց խոսել փակ համարվող այս թեմայի մասին։ Կարծում եմ եւ ես եւ Սիրուշոն արդեն հոգնել ենք այս իրավիճակից, որովհետեւ մենք երբեք թշնամիներ չենք եղել եւ չենք կարող լինել։ Որովհետեւ մեզ համար կարծում եմ մանկությունը այլ ավելի կարևոր է, քան այն ինչ մենք հիմա անում ենք բեմում։ Երկչույների պատմական հանդիպումն էլ եղավ Եվրատեսիլի հայաստանյան նախընտրական փուլին։ Սիրուշոն եկել էր հաջողություն մաղթելու կոլեգային։ Սիրուշոյի մաղթած հաջողությունն էլ իր հերթին շրջանցեց Էմիին։ Մյուս հայտնի դեպքը կապված է ոչ այնքան երգչուհիների փոխհարաբերությունների հետ, այլ երգերից մեկը չկիսելու արդյունքում երկու երգչուհիների խափանված հարաբերությունների մասին։ Ինչու են պատերազմում Անի Քրիստին եւ Աննա Խաչատրյանը։ Պատահում է, երբ համատում են ոչ թե կատարողներին, այլև կատարումները։ Այդպես կրվախնձոր դարձած կարոտ երգը կրվեցրեց միանգամից երկու ոսկե ձայների՝ Աննա Խաչատրյանին եւ Անի Քրիստին։ Ավելորդ քաղաքավարության մի կողմ դնելով երգչուհիները սկսեցին պարզել հարաբերություններն ու բացահայտ արտահայտվել միմյանց մասին։ Այսօր, երբ սկանդալը վաղուց արդեն պատմության գրկում է, մենք կրկին հարցազրույցների միջոցով փորփրում ենք անցյալը։ Ամբողջ կազմով երգը երգվեց, ձայնագրվեց, ցավոք եթեր չգնաց, չհասցրեցինք, որովհետև ինչ-ինչ պատճառներով շատ սեղմ ժամկետների ընթացքում հեղինակը, Ազատ Հակոբյանը, մեկնեց ԱՄՆ եւ երկը այդպես մնաց, դե առանց հեղինակի արդեն հեղինակն էլ բնականաբար երկել էր ընդհանուր կատարման մեջ, այդպես մնաց այդ երկը։ Ես խնդրեցի նրան հենց նույնիսկ ձայնագրման ընթացքում, երբ որ միան բոլորս երգում էինք ստուդիայում, այդպես ձայնագրվելու ընթացքում ես իրան ասացի, «Գնի ես այս երգը վերցնեմ, մենակ երգեմ»։ Ասաց, «Հա, իհարկե, խնդիր չկա»։ Ինչի մասին է խոսքը։ Մենք շատ անգամ այս հարցի շուտ ծավալվել է, շատ անգամ ես նույնիսկ ասել եմ, ես նրան տեսնելու նույնիսկ ողջագրվում եմ, որովհետև բոլորս էլ կիրթ մարդիկ ենք եւ դասերակված, այսինքն բարևն էլ աստուն է, ինչպես ասում են ժողովուրդը, ես երբեւե այդպես խնդրեմ չեմ ունեցել, բայց հիշում եմ, որ այն ժամանակ դերևս 15 տարեկան էի եւ հաջողությունը ինձ հյուր եկավ եւ շատ դժվար էր 15 տարեկան աղջկան միաժամանակ այդ հաջողությունը եւ այդ պահին թվացող հարվածը գոլեգայի կողմից մասել։ Եթերներում շատ է հնչում այն կարծիքը, որ ես վերցրել եմ դա Անի Քրիստից։ Ես չեմ վերցրել դա Անի Քրիստից, ես չէի կարող վերցնել իմ երկածը ուրիշ մարդու մոտից, որովհետև այն խորի մասը վերջում, երբ որ մեծ խորը երկում, մեծ մասը երկել եմ ես։ Եվ ահա գլխավոր ինտրիգի վնասազերծման ժամանակն է եկել։ Ովում հետ է վիճել եւ ինչու։ Ինչու նրանք չկարողացան տեղ գտնել շոու բիզնեսյան արևի տակ եւ այս պատերազմներում ոչ ոք չի մտածում դիմացին ինչ խնայելու մասին։ Իսկական բորբոքված կրքեր, իրական պատմություններ եւ վերջապես երկար սպասված պարզաբանումներ։ Տեսնենք թե որտեղից է սկիզբ առել պատերազմական այս իրադրությունը։ Աստղերը վիճում ու հաշտվում են եւ դա բնականոն ընթացք է շոու բիզնեսյան ջունգլիներում։ Այստեղ հաղթում է ուժեղագույնը, սակայն երբ պատերազմները այլ հարթակի են տեղափոխվում, ասենք ԶԼՄ-ների, դժվար է կանխատեսել իրադարձությունների տրամաբանական եւ թեթեւ ավարտին։ Մամուլի ազատության միջազգային օրվան զուգահեռ փոփանագիտարանը որոշեց անդրադառնալ նաեւ ԶԼՄ-ների եւ հայտնի մարդկանց միջև ունեցող հակամարտություններին եւ պատերազմներին։ Ով է թույլ օղակը։ Եթե հանրային դեմքերը երբեմն մեծ լսարան ունեն եւ իրենց հետևից որոշակի գաղափարներ ունեցող մարդկանց են տանում, ապա ԶԼՄ-ներն էլ իրենց հերթին ահռելի լսարան ունեն եւ որ ամենակարևորն է, նրանք հանրային կարծիք են ձևավորում անկամ ենթագիտակցական շերտում։ Վերջին շրջանում հայկական կայքերից մեկը պարզապես հանգիստ չի տալիս հայ աստղիկներին եւ գերաստղերին։ Այս լրատվամիջոցում բանն արդեն նրան է հասնում, որ հեղինակները սկսում են ցեղ նետել հայտնի մարդկանց վրա։ Պատահում է նաեւ, որ քննադատական եւ խիստ ծայրահեղ արտահայտչամիջոցներով այդ հրապարակումներում պարզապես վերաբերմունք է, բացակայում է որևէ լրագրողական փաստ, հետաքննական տարեր կամ անգամ հակադարձ կարծիք։ Միթե սա լրագրողական նոր ժանր է, որ եկել է խաթարելու խեղճ աստղիկների քունը, փորձեցինք պարզել կայքի գլխավոր խմբագրից Արամ Անտինյանից։ Բլոգնյուզը պարզապես հարթակ է, որտեղ տեղ են գտնում բլոգոլորտի ամենահետաքրքիր գրառումները, ամենահիշարժան գրառումները,
Եվ մենք փաստացի ջարդում ենք այն կարծրատիպը, որ եթե ես կարծիք ունեմ, ապա իմ կարծիքը պետք է լսելի լինի։ Կարծիք ունես մեջ պահի կարծրատիպը մեզ մոտ չի գործում։ Եթե կարծիք ունես եւ դա հիշարժանը, միանշանակ մեզ մոտ տեղ կգտնի։ Blog News-ը հերթական հարթակն է, ինչպիսին Facebook-ը, Live Journal-ը, Blogspot-ը, WordPress-ը եւ Blog News-ի խմբագրական անձնակազմը, այնքանով պատասխանատվություն կրում իր հրապարակումների համար, ինչքան որ օրինակ Մարկ Ցուկենբերգը պատասխանատվություն է կրում իմ Արամ Անտինյանի հրապարակման համար իմ Facebook-յան էջում։ Հայտնի մարդիկ իհարկե սովոր չեն իրենց մասին բացասական կարծիք լսելու, բազմից նշել են, որ եթե դու հայտնի ես եւ պատրաստ ես լսել այն գովասանքը, որ քո հասցեին շրայլվում է, պետք է նաև պատրաստ լինես լսես այն բացասական կարծիքները, որ կարող է հնչի քո հասցեին։ Եթե դու հայտնի ես, բնական է, որ քո մասին կարող է լինել կարծիք, իսկ քանի որ մարդկանց կարծիքները միատար չեն, բնական է, որ կարծիքները կարող են լինել նաև բացասական։ Ո՞վ է ասել, որ պետք է հայտնի մարդու մասին միայն դրականը հնչի։ Ոչ ոք։ Շատ դեպքերում արձագանքները բավական բացասական են լինում, քանի որ նորություններ մարդիկ էլ շատ բուրն էին արձագանքում սրան։ Փարկաստո Facebook-ը մի հարթակ է, որտեղ հնարավորություն կա կեղծ պրոֆիլներ ստեղծելու, կեղծ էջեր բացելու եւ մեր հայտնի մարդկանց մեծամասնությունը կարելի է նկատել, որ իրենց կեղծ էջերի միջոցով, ընկերների երկրպագուների միջոցով փորձում էին հեղինակին նսեմացնել, վիրավորել եւ ասել, որ քո կարծիքը իրավունք չունի հնչելու։ Հիմնական քննադատությունները լինում էին՝ դու պարապ ես, դու նախանձ ես, որ այսպիսի բան ես ասում։ Կայք նախնակերպով վերջերս արտահայտվել է հանրային հեռուստաընկերության սերիալներից հայտնի երաժշտական հիթ շքերտներից մեկի հաղորդավարուհի, ինչպես նաև վերջերս երգել սկսած Անի Երանյանի մասին։ Անտաղանդ սերիալների թագուհին վերնագրով նյութում Կայքը գրում է հետևյալը, մեջ բերում եմ. հետաքրքիր է, ինչն է այս աղջիկան այդքան առաջ մղում, տաղանդը թե ինչ-որ մեկը։ Մի բան ակնհայտ է, այս աղջիկը զուրկ է էմոցիաներից։ Մի անգամ հիշում եմ իր վարած top 10 մրցանակաբաշխությունն էի նայում, խորապես հիասթափված եմ հայկական հեռուստաեթերից, ինչպես կարելի է թղթի վրա հումորային ինչ-որ բան գրել ու տալ հաղորդավարուհուն, վերջինս էլ կարդա առանց միմիկայի եւ ժեստերի, սա հաստատ տաղանդի մասին չի խոսում։ Նույնը կարելի ասել նաև նրա դերասանական խաղի մասին։ Նայելով այդ սերիալը, առաջին բանը, որ ցանկանում ես, անջատելն է, մեջբերման ավարտը։ Հրապարակման մասին պարզաբանումներ ստանալու նպատակով առաջին հերթին դիմեցինք Անիին։ Հեռախոսազանգի արդյունքում պարզ դարձավ, որ դերասանուհին չի կարևորում նման որակի հրապարակումներ, գերադասում է այս մասին չխոսել եւ չնկատել, փոխարենը շարունակում է նույն եռանդով աշխատել։ Հետաքրքիր է նաև Կայքի գլխավոր խմբագրի կարծիքը։ Անի Երանյանը բավական սիրված հեռուստահաղորդավարուհի, դերասանուհի է եւ բնական է, որ բավական մեծ երկրպագուների քանակ ունի։ Այնպես եղավ, որ երկրպագունները բավական բուրն արձագանքեցին Անի Երանյանի նկատմամբ քննադատությանը եւ բավական շատ այսպես վիրավորական արտահայտություններ եւ այլներ եղան հեղինակի հասցեին, բայց կային նաեւ մարդիկ, ովքեր համաձայնվեցին հեղինակի հետ եւ ասցին իրոք Անին սառն է, Անին լավ դերասանուհի չէ եւ այլն, դա կարծիք է, որը կարող է հնչել, կարող է հակադրվել ինչ-որ մեկը դրան։ Իսկական սկանդալ էր նաև Կայքի եւ Եկչուի Սյուզի Մելիքյանի միջեւ։ Շոու բիզնեսյան հեքիաթ Կարմիր Կրծկալը հրապարակումը Սյուզի Մելիքյան Եկչուի մասին հորինված մի հեքիաթ էր, որտեղ հեղինակը հավանաբար փորձում էր գրավել լսարանի ուշադրությունը այն փաստի շուրջ, որ շոու բիզնեսյան շիկահերները խիստ ծայրահեղ մակերեսային են։ Մեջբերում եմ հրապարակման այն հատվածը, որն առավել համապատասխան է եթերին։ Լինում է, չի լինում, մի փոքրիկ գորոզ աղջիկ է լինում, որն աշխարհում ամենից շատ իրեն է սիրում։ Չի ուտում, չի խմում, ժամերով կանգնում է հայելու դիմաց ու իրենով է հիանում։ Այնքան է տարվում իրենով, որ անգամ չի էլ նկատում կողքիններին, նրան մանկուց ոչ ոք չի սիրում, բայց նա բոլորի վրա թքած ուներ։ Նա սիրում էր գլամուրային հագուստներ, զարդեր, շնիկներ ու սիրում էր ոչ նրա համար, որ պարզապես սիրում էր, այլ որ ուներ դրանք եւ իրեն նախանձեն։ Մի օր թե ինչպես է լինում, մեր աղջկան մի գեղեցիկ կարմիր կրծկալ են նվիրում, մեջբերման ավարտը։ Հենց այս հատվածից էլ սկիզբ է առնում մի պատմություն, ինչի համար հեղինակները դեռ պետք է պատասխան տան։ Համենայն դեպս, այդպես ասած, Սյուզին, երկրի գլխավոր թոք շոուի ընթացքում։ Ճիշտ ասած, չեմ խորանում նման խնդիրների սուր, որովհետև ցանկություն չունեմ լարվելու։ Դե յուրաքանչյուր մարդ իր խոսքերի համար պատասխան է տալի ուշ թե շուտ։ Այսքան փնտրում եւ պատժում ես անպայման։ Փնտրում եւ գտնվում են։ Փնտրում, գտնում ու պատժում ես։ Լավ։ Չեմ պատժում, ես պատժող չեմ, պատժողը ես չեմ։ Սյուզի Մելիքյանի դեպքում խնդիրը ավելի լրջացավ։ Սյուզի Մելիքյանն անձամբ կապի դուրս եկավ ինձ հետ եւ խնդրեց նյութը հեռացնել։ Կաներ բլոգ նյութից առհասարակ հրապարակումներ չենք հեռացնում, հեռացնում ենք միայն հեղինակի խնդրանքով, իսկ անում որ հեղինակը ինձ չէր խնդրե, բնականաբար նյութը մնաց եւ շարունակվեց տարածվել։ Բայց Սյուզի Մելիքյանի հետ փարկաստո հնարավորություն եղավ
կոնսենսուսի գալ եւ գլորսեղանի շուրջ քննարկումներ արեցինք։ Սպառնալիքներ եղան Սյուզի Մելիքյանի կողմից, բայց փառկացու այդ ամենը հարթվել է եւ հիմա քաղաքակերտձեով հարաբերվեցինք իրար հետ։ Այս տեսակ հրապարակման զոհեր դարձել նաև Անդրեն։ Կայքի հեղինակներից մեկը գրում է, որ եթե մի օր լքի Հայաստանը, ապա դա անպայման Անդրեի պատճառով է լինելու։ Մեր հաղորդման բացառիկ հարցազրույցում երգիչը չխուսափեց անդրադառնալ իր համար այս տհաճ թեմային։ Անդրեի այս խոսքերից հետո նույն հեղինակը եւս մեկ անգամ անդրադարձավ այս թեմային։ Այս անգամ վերջինս մտափոխվել էր, որոշել էր այլևս չլքել երկիրը Անդրեի պատճառով, ասում է, որ Անդրեն ինքը պետք է լքի երկիրը։ Հետաքրքիր է հատկապես այն փաստը, որ հեղինակը անընդհատ փոխում է իր մտադրությունը, ցույց տալով, որ երկիրը լքելու նման ճակատագրական որոշման հարցում Անդրեն ամեն դեպքում իր վրա ահռելի ազդեցություն ունի։ Եթե ես պիտի ինքսինս վնաստամ իմ առողջությանը մտածելով, թե ով է ինչ գրում կամ ինչ է խոսում, երիտե մեծ պատիվ կլինի նման մարդկանց համար, որ ես ուղղակի ուշադրություն դարձնեմ այդ ամեն ինչին։ Օրենքի կետերով ես կարող եմ հաղթել այդ մարդկանց եւ ճնշել այդ մարդկանց եւ պատասխանատվության բերել, բայց դա ինձ պետք չի։ Եվ եթե ինչ-որ այդ մարդիկ նման կարծիք են արտահայտել, որ կհեռանան Հայաստանից երկչի պատճառով, ես նման մարդկանց որևէ բան չունեմ ասելու։ Ուղղակի եթե պատճառ է պետք, ինչ է նշանակում երկչի պատճառով հեռանալ կամ ինչ-որ մեկի սանրվածքի պատճառով։ Այս կայքի կողմից անսահման քննադատության են արժանացել նաև դերասան Հովհանես Ազոյանը, Անահիտ Սիմոնյանը, Վահրամ Պետրոսյանը, Լիլիթ Հովանիսյանը եւ անգամ փոփ հանրագիտարանը։ Սակայն հանրային դեմքերից ոչ մեկ որևէ անգամ անհրաժեշտություն չի տեսել նման հրապարակումներին որևէ կերպ անդրադառնալու հարցում։ Վերաբերմունքը մեկն է. թող գրեն որքան կարող են, սև փիարը նույնպես փիարը, չէ՞ որ հանրային դեմքի համար միակ վատ բանն այն է, երբ նոթ այլևս դադարում է հոլովել զանգվածային լրատվամիջոցներում։ Պատերազմական իրադարձություններին ծավալվել նաև ժամանակակից գրող Դորյանի եւ Հայաստանի գրողների միության ղեկավար Լևոն Անանյանի միջև։ Այն պարզ պատճառը, որ պարոն Անանյանը լրագրողների ներկայության պարզապես չէր ճանաչել Դորյանին կամ էլ այդպես էր ցանկացել։ Այս ամենից իսկական աղմուկ բարձրացրեց հենց երիտասարդ գրողը։ Ընդհանրապես ասել եմ, որ մարդը գտնվելով բավականին պատկառելի տարիքում հիշողության այդ խնդիրներ ունի, ինչպես նկատվում է։ Միևնույն ժամանակ մի քանի անգամ տված են հարցին, թե ով է այս հեղինակը, նա իհարկե չի ճանաչում, ինչպես չի ճանաչում նաև իր ռեկավերաց կազմակերպության, կազմակերպությունից դուրս, հա, ստեղծագործող գրողներին հրապարակվող ամսագրերը եւ այլն եւ այլն, ինչը միանշանակ քաղաքանության ապագայով հետաքրքրված մարդու պահվածք չէ, չտալ անուններ հեղինակների, որոնք ընթերցվում են այժմ երիտասարդության կողմից, ովքեր պոպուլյար են, ովքեր մեծ բարձր վարկանիշ ունեն համեմատաբար իր ղեկավարած կառույցում, ինչպես ինքնասում 400 անդամների կառույցի 400 անդամների առավել, հա։ Հիմա եթե պարոն Անանյանին դիմենք եւս մեկ անգամ, ես համոզված եմ, որ նա ինձ չի ճանաչում էլի, չորրորդ անգամ էլ չի ճանաչում, թեև կարծես թե պետք է արդեն գոնե որպես ապուշ ճանաչեր, ոչ որպես հայ ժամանակակից հեղինակ, բայց նա չի ճանաչում։ Շոու բիզնեսյան սառը պատերազմների դաշտում դեմ առ դեմ էին դուրս եկել նաև Ռիփսի Մհակոբյանը եւ Մհերը։ Պատճառը մեկն էր. նոր ալիքի մասնակցելուց հետո Մհերը որոշակի ֆինանսական անհամաձայնություններ էր ունեցել կազմակերպիչների հետ, իսկ հաջորդ տարի մրցույթին չէր կարողացել մասնակցել հենց Ռիփսի մեն։ Ռիակցիոն մրցույթին չմասնակցելու պատճառը տեսնում է հենց այդ խնդիրների մեջ։ Ինչնասած ես շատ չեմ սիրում խոսել այդ թեմայից ու ավելին, այդ ամենից հետո մի փոքր էսպես կոտրվել էի Նովեվալնա մրցույթի հետ կապված, չնայած նրան, որ միշտ շատ ցանկացել եմ մասնակցություն ունենալ, ուղղակի նա ինչ որ խնդիրներ ուներ, որի պատճառով ես իհարկե Մոսկվայում կայանալիք փուլում մասնակցություն ունեցա եւ անցա եզրափակիչ, բայց ինչ որ խնդիրների պատճառով չմասնակցեցի, բայց դա այսօր ոչ մի այսպես ինձ մեջ բան չի մնացել, այսինքն որևէ հետք չի թողել թեմայերի հանդեպ, թե առհասարակ նորմալ է, ուրեմն այդպես պետք է ստացվել։ Ի դեպ, սա միակ դեպքը չէ, երբ Մհերն ու հայկական շոու բիզնեսը հակամարտում են։ Վերջերս երբ երաշտական նախագծերից մեկի մասնակիցները վրաց մասնակիցների հրավերով մեկնել էին Եգիպտոս հանգստանալու, տեղեր ունեցել անկանխատեսելին։ Ականատեսների խոսքերով Մհերը նախ վիճել էր բոլոր հայ մասնակիցների՝ Էրիկի, Անդրեի, Լիլիթ Հովանիսյանի, Վահրամ Պետրոսյանի եւ այլոց հետ ապա շփման եզրեր փնտրել միայն վրացիների հետ։ Երբ հարցի պարզաբանում ստանալու նպատակով կապվեցինք Մհերի հետ, վերջինս պարզ ասաց, որ այս թեմայով ինքը գերադասում է չխոսել։ Դեպքը եւս մեկ անգամ հիշել չցանկացան նաեւ մյուս կողմի արտիստները։
Աստղային պատերազմների ամենասկանդալային օրինակներից մեկն էլ կապված է ռեփերների Միշոյի եւ ՀՏ Հայկոյի հետ։ Հայ տղեկ խմբի նախկին անդամները բաժանվելուց հետո ընդհարում ունեցան։ Իր երկրից մեկում ՀՏ Հայկոն բացասական երանգով խոսեց Միշոյի մասին, ապա հաջորդեց Միշոյի պատասխան երգը, որում ռեփերը չխնայեց նախկին գործընկերոջը։ Երևույթը վերածվեց ռեփ ոլորտում առկա առաջին հայկական աղմկահարույց հակամարտությանը, իսկ այդ երգերի ժանրը պարզվեց ընդունված է ամբողջ աշխարհում եւ կոչվում է դիս։ Հայկական ռեփի պապաները մի քանի օր անց մամուլի ասուլիս տվեցին ու հայտարարեցին, որ ամեն ինչ լավ է եւ երկնքից երեք խնձոր է ընկնում՝ մեկնասողին, մեկը լսողին, մյուսն էլ պատմողին։ Մինչ օրս էլ այս դեպքը քննարկվում է նաեւ լավագույն PR-ի հայկական դասական օրինակի համար։ Այս տարի քննարկվող ամենաաղմկահարույց վեճերից մեկը կապված էր Արամեի եւ Արտավազդ Դամիրյանի հետ։ Բացի բարեկամական կապից տղաները նաեւ միասին էին աշխատում։ Արտավազդը օգնում էր մի շարք կազմակերպչական հարցերում։ Պարզվեց, որ պայմանագիրն այլևս չկա, եւ Արամեի համերգային նոր տնօրենն է ռեժիսոր Արտյոմ Հակոբյանն է։ Արամեն խուսափեց զանգվածային լրատվամիջոցներով այս մասին որևէ մեկնաբանություն տալ, իսկ ահա Արտավազդ Դամիրյանը խոսեց Bravo AM կայքի հետ ու ասաց, որ իրենց մեջ որևէ հակամարտություն չկա։ Պարզապես Արամեն ցանկություն չի հայտնել շարունակել համագործակցությունը։ Քննարկող լսարանը պնդում էր, որ տարաձայնություններն առաջացել են անհաջող համերգից հետո, սակայն Արտավազդը շտապեց պարզաբանել, որ համագործակցության պայմանագիրը դադարեցվել էր մինչև մենահամերգը, սակայն ինչպես մեր հավաստի աղբյուրներն են նշում, տղաների միջև իսկապես ծավկատու է անցել։ Իսկական աստղային պատերազմներ են ծավալվում լավագույն երգչի եւ երգչուհի Տիտղոսի հետ կապված։ Դեռ տարիներ առաջ շահարկվող Էմի եւ Հասմիկ Կարապետյանի թվացյալ հակամարտությունը, որտեղ մրցանակաբաշխություն ու մրցանակներ, այնտեղ էլ իսկական պատերազմներ։ Լավագույն երգչուհու անվանակարգի շուրջ կուտակվեց ինտրիգների մի մեծ չափաբաժին եւ պայթեց այն ժամանակ, երբ ջուրիի նախագահը նպատակահարմար գտավ լավագույն երգչուհու մրցանակակիսել Էմի եւ Հասմիկ Կարապետյանի միջև։ Այս դեպքում է լսարանը անմիջապես բաց թողեց ծավկատվին, որպեսզի վերջինս նրանց միջով վազի, բայց ինչպես հետագայում պարզվեց, անիմաստ։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ ես եւ Հասմիկ Կարապետյան իրար հետ շատ լավ հարաբերությունների մեջ ենք եւ նույնիսկ ավելին քան մարդիկ կարող են սպասել։ Դա ընդամենը փոքրիկ տգեղ երևույթներ էր, ոչ արտիստի հետ կապված։ Դա ընդամենը կազմակերպչական սխալներ էին։ Կրկին Էմմի, կրկին Եվրատեսիլ եւ կրկին սկանդալներ, այս անգամ եւ առիվասներ։ Եթե հայաստանյան նախընտրական փուլում պայքարում էին Էմմին եւ Միհրանը, եւ առիվասի դեմ տեղի ունեցավ էմոցիաների իսկական պայթյուն։ Անհաջողության հաջորդ օրը Էմմին եւ Միհրանը հարցազրույցում ասացին, որ Ռիվասը երգչուհի չէ, այլ միայն երաժշտական նախագիծ, եւ անել թքած ուներ նա Եվրատեսիլ էր մեկնում։ Ճիշտ ասած, նրան երբեք Հայաստանում եւ ոչ միտեղ չեմ տեսել, որ բարևեմ կամ չբարևեմ, բայց ես կարծում եմ, որ բարևը Աստծոն է, եւ ինչ կատարվեց, կատարվեց միայն կազմակերպիչների պատճառով, ովքեր սկսում են բոլորին այս կողմ այն կողմ խոսք տալ, որ դու կգնաս, իրար դեմ սրում են հարաբերությունները եւ հետագայում տանում են այն մարդուն, ում մոտ ավելի մեծ գումար էր կամ ավելի մեծ հովանավոր էր կանգնած։ Երկիչները ընդհանրապես այս դեպքում տեխնիկի դեր են խաղում, որոնք անկարող են ինչ-որ բան փոխել, եթե նրանց կողքին ինչ-որ մեկը կանգնած չկա։ Հայկական շոու-բիզնեսի պատմության աճերը փորփրելով 4 երգչուհիներից բաղկացած մի խումբ գտանք՝ հայուհիները։ Ինչպես պարզվում է, նրանք այժմ չեն շփվում միմյանց հետ։ Պարզենք ինչու։ Քչերը կհիշեն, որ հայկական շոու-բիզնեսում կար 4 երգչուհիների նախագիծ՝ հայուհիները։ Սակայն հետագայում պարզվեց, որ ամեն ինչ հարց չէ, նաև Արմինկայի եւ Աննա Խաչատրյանի միջև։ Մեսեջրույցում Արմինկան ասաց, որ ինքը չի շփվում Աննայի հետ, իսկ Աննան՝ բնականաբար ես խոսում եմ։ Կարող է ինձ հետ ինչ-որ մեկը չի խոսում։ Ես չեմ կարծում, որ ինչ որ հիմք կա այդպիսի կարծիք ունենալու վերաբերյալ։ Ես բոլոր մասնակիցների հետ էլ շատ լավ, շատ ջերմ հարաբերությունների մեջ եմ, թե առաջին կազմի եւ թե երկրորդ կազմի։ Աննա Խաչատ։ Oh my god, ես իրա մասին չեմ ուզում խոսամ, գներեք։ Ես ճույի ում հետ աշխատել եմ շատ երկար տարիներ, աշխատել եմ պրոյեկտներում, պրոֆեսիոնալ երգչուհի, գեղեցիկ կին, լավ ընկեր, լավ մարդ, Երբ Ջուսը հայտնվեց հայկական շոու-բիզնեսում, Արմինկան հարցազրույցներում նշում էր նրա անունն ու ամեն կերպ փորձում սատարել ընկերուհուն, եւ թվում էր,
Ընկերուհիները երբեք չեն կարող բաժանվել, սակայն ինչպես ասում են, երբեք միասա երբեք։ Աննան միակը չէ, ում հետ Արմինկան կոնֆլիկտ ունի։ Դեռ տարիներ առաջ բոլորը գիտեին Արմինկայի եւ Ջուսի մտերիմ ընկերուհիներ լինելու հանգամանքը։ Այդ ընկերությունը նույնպես փլուզվեց։ Մեծ զրույցում Արմինկան ասաց, որ ինքը մտերիմ շփվում էր Ջուսի հետ, հետո մեկնեց ԱՄՆ եւ երբ վերադարձավ որոշակի ինտրիգներ նկատեց Ջուսի կողմից, եւ քանի որ ինքը կոնֆլիկտային մարդ չէ, պարզապես առաջարկեց Ջուսին հեռու մնալ իրենից եւ այլևս չտալ իր անունը։ Սկանդալը մեկնաբանում է նաեւ Ջուսը։ 1995 թվականից մինչև 2008 թվականը, որ ես եկել եմ Մոսկվայից այստեղ, ես ու Արմինկան եղել ենք շատ մտերիմ ընկերուհիներ, ես ունեցել եմ մի ընկերուհի, դա Արմինկան էր։ Երբ որ ես եկել եմ այստեղ, Արմինկան մեկնեց Ամերիկա, երբ որ նա եկավ, ինչ-որ ես զգացի, որ ինքը շատ սառն ու կոպիտ է հետ էս խոսում, վերջում պարզվեց, որ մեր շատ ծանոթ կոլեգաներից, երկչուիներից, ասեմ մեկը, ինչ որ Արմինկային զանգում էր, ասում էր Ջուսը քո մասին, սա է ասել եթերով, նա է ասել եթերով, Ջուսը ասել է, եթե լավ, այդ մի բան ասեմ, եթե քո եթե իմ երկերը չլինեին, որ ես Արմինկային տվեցի, որ նա հրաշալի ասեմ երկեց, շատ լավ երկեց, նա աստղ չէր դառնա, ես այդպիսի բան երբեք չեմ ասել ու չեմ էլ ասի։ Եթե նա իրոք մեր ընկերությունը գնահատել, նա չէր հավատա երբեք, որ ինքը ինձ գիտի, որ ես երբեք դեզ այդպիսի բաներ չեմ ասում, ինչ-որ ինտրիգներ։ Դրա համար ես ահավոր վիրավորված եմ, ես ներել եմ իրան իհարկե, բայց դրա համար չեմ ուզում շփվեմ, եթե ինքը մի անգամ հավատաց մեկին, ուրեմն միշտ է կհավատա։ Նա ասել է, որ ինձնից հեռու մնա, ինձ երբեք մի գովազդի, մի ասա իմ մասին, ոչ մի բան, ոչ լավ, ոչ վատ, դե կներես Արմինկայի ասում է, բայց ստիպում է ինտերվյու։ Պատերազմելու եւ նման իրադրություններ ստեղծելու համար հայ աստղերը յոպե անգամ չեն մտածում, սակայն երբ հերթը հասնում է այս մասին խոսելու, նրանք անմիջապես վարանում են։ Ինչ է տեղի ունենում իրականում։ Հայկական շոու-բիզնեսի խիստ հայկական կանոնները սրանք են։ Ահա սա է շոու-բիզնեսը՝ պարադոքսալ, անբացատրելի եւ վտանգավոր։ Հաղթում է ուժեղագույնը։ Հովո։ Օֆ, յոթուկես։ Չեմ ուզում խոսամ դրա մասին, որտեւ ինքի մասին շատ վատ էր խոսած է։ Իրան շատ քչերը գիտեն, ինձ թվում է, այսինքն շատ շատերը չգիտեն, բայց սիրված երկչուհի է, Կյաժ Մազերովա, ու ինքը կարող է իր ձենը փոխի, տարբեր ձեներով խոսա։ Հա, նույն բանը ես կարամ ասեմ իր մասին կանը։ Իրան կարծեմ մի քանի հոգի է ճանաչում, եթե չեմ սխալվում, 7 հոգի է ճանաչում, կեսերորդն էլ ինքն էր։ Որիսի ճոնում ներկաս։ Այսպես ասեմ, իր այդ ծանոթ չեմ ու իր ոչ մի երկ ես ունենք հիմա չեմ կարա հիշեմ, լուրջ, ոչ մի վատով չեմ ասում, իրոք, ես կապ չունեմ իր ոչ հետ։ Անձամբ չեմ ճանաչում, երկերի ոչը ինձնից հեռու է, ճիշտ ասած երկերից էլ ոչ մի բան չեմ կարողանում հիշեմ, չտպավորվել, բայց վատով չեմ ասում։ Սա հայկական շոու-բիզնեսն է, որտեղ վեճերը կատակ բան չեն։ Այստեղ վեճերի եւ պատերազմների դեպքում շատ հեշտ կարելի է ցանոթի միջոցով ոլորտից հեռացնել նրան, ով ազդում է նյարդերիդ։ Սա հայկական շոու-բիզնեսն է, որտեղ հանրային դեմքերը սիրում են վիճել, պարզաբանել հարաբերություններ, բայց չեն սիրում խոսել այդ մասին։ Սա հայկական շոու-բիզնեսն է, որտեղ շատերն իրար ատում են, հետևից խոսում, բամասում, բայց մի քանի րոպե անց երբ տեսնում են միմյանց ամուր գրկախառնում են ու դերասանի վարպետությամբ ջերմ համբուրվում։ Սա հայկական շոու-բիզնեսն է, որտեղ տեսակետներ լսել չգիտեն, բայց սիրում են հայտնել սեփական հեղինակավոր կարծիքը։ Սա հայկական շոու-բիզնեսն է, որտեղ միշտ եղել են ինտրիգներ, վեճեր ու դեռ կլինեն, բայց դրանք այդպես էլ անարդյուն կեժանագին ուղղում կրակոցի նման կլինեն, եթե չհասկանանք մի պարզ հարցի պատասխան. ինչու, ի՞նչ ունենք իսելու, 8000 տեղանոց մարզադաշտում 500 հոգանոց դատարկ դահլիճներ, թե ձայնասկավառակների վաճառքներ, որոնց սպառողը միայն ձեր ծանոթ բարեկամներն են, ոչ ոք չի կարող անթերի բոլոր կողմերի սիրված եւ հայավարի ճիշտ տղա կամ աղջիկ լինել բոլորի համար։ Դուք արտիստներ եք, ուրեմն մի քանի սանտիմետրով գոնե բեմից հանդիսատեսը բաժանող բարձրությամբ բարձեք թաղային ռազմորկաններ հիշեցնող ինտրիգներից։ Հայկական շոու-բիզնեսն այսպիսին այստեղ կամ իրար կոկորդ են կրծում կամ ձևանում են մտերիմ ընկերներ։ Այս եւ այլ թեմաները կարող եք քննարկել մեր նոր պաշտոնական կայքում եւ բլոգում։ Շնորհանդեսը կլինի շատ շուտով։
Pop Haragitan հասանել է նաև սոցճամբարներում Facebook-ում, Twitter-ում, YouTube-ում եւ իհարկե Instagram-ում։ Pop Haragitan-ը հասանել է նաև iTunes-ով հեռարձակվող հաճույքով, Հայ-Ամերիկյան ռադիոպուլսով եւ ասակոսայի ամկայքում։ Հաղորդման հետ համագործակցում են դիզայներ Ֆայինան, դիմահարդար Ագա Քանքանյանը եւ hyfanat.com կայքը։ Մենք շարունակելու ենք փորփրել հայկական շոու բիզնեսի ամենափոշոտ արխիվները եւ մերկացնելու ենք աստղերին։ Առայժմ հաղորդման գործընկերն է Ֆայինա խանութ սրահը, Հասցե Թումանյան 37։Հաղորդման գործընկերն է Renaissance Style գեղեցկության սրահը, Հասցե Բաղրամյան 85, հեռախոս 27 92 70։